վեց անան մենսա համար 30 ուգոչուկու իվու համար 88 Խամես Սանտոս 19 համար 18 Ալեքսանդր Ռաչենկո եւ համար 12 Ջոնել Դեսիրե եւ այստեղ Անատոլի Այվազովը աչից կենտրոնում Օսիպովը եւ Դմիտրի Գուզը Մաքսիմ Այրովիչն է գնդակով Դիոբալդ փոխանցում եւ անաջող էր այս փոխանցումը Վտանգավոր է փոխանցում այստեղ Եզրից փոխանցում դեպի Տուգանային հրապարակ եւ այստեղ Դենիս Դեդեչկոն գնդակը խաղով Փոխանցում առաջ եւ ինչ է այստեղ Բենիկ Հովանիսյան արվածում է Բենիկ Հովանիսյանը աջ ոտքով էր արվածում Դեդեչկո եւս մեկ հանդիպումը Նոայի հետ ի դեպ մեկ պարտություն պարզապես Նոան ավելի շատ գոլ է խփել քան Ալաշկերտը գրում է Նոան հարվածելու պահը ուշացրած խաղարկեցին գնդակը Դիոբալդ Մաքսիմ Մայրովիչ այստեղ է արդեն Մայրովիչ ուր է արվածը ոչ կորցրեց չկար խաղից դուրս 20 րոպե անցել է խաղից զրոներ են լուսատախ Գերազանց խաղաց այստեղ Իվու Ջոնել Դեսիրե Ռոբերտ Դարփինյանը լքել է իր տեղը խաղից դուրս Զախ ոդկով այստեղ կարելի է նաև դարպասին արվածել հերավոր անկյուն Անատոլի Այվազովային անպաշտպան է թողել, բայց դժվար թե Հովանիսյանը արված թեպետ սա Բենիկ Հովանիսյանն է կարող եւ այդպիսի որոշում կայացնել եւ այս շատ լավ կասեցրեց գնդակը Դեսիրեն, բայց կպչում պաշտպան Սանա Գոմեշը նրան հանձնեցին մրցակցին Նոայի ֆուտբոլիստները հարված բարձր է ստացում Ածնի գնդակին Ջոնելը փոխանցում Արարատ Անաջող կասեցրեց գնդակը փոխանցում Թողեց Լիոբալտը գնդակը Արտյոմ Սիմոնյանին եւս մեկ փոխանցում հարված եւ գոլ գոլ գնդակը դարպասում է Սանա Գոմեշ առաջին կեսի լավագույն ֆուտբոլիստը ամենաակտիվ ֆուտբոլիստը դառնում է գոլերինակ Սանա Գոմեշը 1-0 առաջին կեսի ավարտից 5 րոպե առաջ չդիմացավ այնուամենայնիվ ընդամենը 2 փոխանցում կատարեց Արտյոմ Սիմոնյանը մեկ անգեցրեց անկյունայինը մյուսն էլ գոլի շատ կոպիտ սխալներ թույլ տվեցին այստեղ պանջում են արցանագրել այստեղ խաղից դուրս վիճակ Նա, փոխանցում ոչ մի խաղից դուրսի մասին խոսք չկա ուղղակի։ Ուրարտուկը տեսնենք։ Ալեքսանդր Գրիգորյանը փոփոխվում, ձեռքը բարձրացնում է Օսիպովը, որը ինքն էլ փակել է խաղից դուրս վիճակը։ Գոմեշ նորից։ Սիմոնյար գերազանց է Գոմեշ, փոխանցում, սա շատ ուժեղ է։ Կարոների խախտում հիմա պետք է արագացնել հարված եւ գոլ եւ գոլ բարեկամներ 2-0 է դառնում հաշիվը անան Սանա Գոմեշն էր դա միթե դուբլ հեղինակ է դառնում Սանա Գոմեշը փայլուն գոլ էր սա 2-0 ա ինչի հանգեց այդ ավելորդ նյարդային խաղը նախ իրավունք չուներ այստեղ Վիտինյոն այսպիսի խաղ խաղալ այո փայլուն գոլ էր սա ուղակի լավ շրջվեց հետո շուտ էր պետք ազատվել ահ կորցրեց հետո չգնաց որևէ մեկը նրան չդիմավոր մրցակցին չդիմավորեց հարվածն այդքան էլ ուժեղ չէր պարզապես չէր սпасում Անատոլի Այվազով այսօր Արդեն նկատել ենք, թե ինչպիսի սխալներ է թույլ տալիս Անատոլի Այվազ։ Մրցող թիմերի կազմերին նորից ծանոթանանք։ Նոայի կազմը հետևյալն է Վալերիո Վիմերկատի համար 77 պաշտպանությունում, համար 5 Վլադիսլավ Կրյուչկով թիմի ավակ, համար 25 Ալան Տատաև եզրերում, համար 4 Ժոաո Ժորդի Մոնրո Արարատ եւ համար 94 Սանա Գոմեշ եւ չկա ոչինչ այստեղ ցույց է տալիս մրցավարը փոխանցում Տուգանային հրապարակ եւ Անատոլի Այվազովը։
Խամես Նեգնդակով արված, այ հիմա ժամանակին արված է Գրիգորյան արված։ Սվիտինյոյի սխալի պատճառով գրոհը մի փոքր անհաջող դասավոր շատ է։ Հակոբյան, Ջոն էլ Դեսիրե արված, գերազանց։ Մարզավիճակ պետք է ավակի Մաքսիմ Մայրովիչը։ Մայրովիչ եւ այստեղ Վեր Դարփինյանը հարված դարպասին թեպետ, բայց միանշանակ այստեղից կարելի է գրավել դարպասը, հարված, բայց շատ անաջող է։ Դեոբալ փոխանցում Տուգանային հրապարակ, Արարատ Նեգնդակով եւ Անկյունային բացմամարտ է պատը, փոխանցում վատներ փոխանցումը, Դմիտրի Գուս կարելի էր արվացել, փոխանցում Անան Մենսան էր պայքարեց, Լավրիշև փոխանցում, 3-0 պետք է դառնա հաշիվը, արված եւ գոլ, Բենի Հովանիսյան 3-0, սա արդեն հաղթանակի շատ լուրջ հայտ է, ձախողվեցին պաշտպանությունում, ինչպես Լավրիշևը մնաց առանց հսկողության աչտևում, հետևեց փոխանցում Տուգանային հրապարակ, այևս մեկ անգամ Օսիպովը բաց թողեց, գնաց, հետո վերադարձավ, պետք էր խախտել այստեղ կանոնները, սա անկումը կատարեց Ռոբերտ Դարփինյանը, փորձեց ձգվել ու հասնել գնդակին, այստեղ Օսիպովը երկու անգամ չկողնորոշվեց ինչ անել, Այվազովն առաջին դեպքում փրկեց, իսկ երկրորդում ակնկալում էր շտկել իր սխալը, եւս մեկ հարված, հարվածը բարձ է, ֆուտբոլիստները Մաշնյով երկար մնաց գնդակով, իսկ երկրորդում Իվու շացրեց հարվածը, հետո էլ աչով հարվածեց Իվու, Կոբզարը գնդակի մոտ է, թողնում է Օսիպովին, արված, վտանգավոր է, արված, եւ որսում է գնդակը վալեր, 40 վարկյան, վտանգավոր է, արված, եւ Հրաշկով գնդակը չհայտնվեց դարպասում,